Ամերիկացի զինվորները զինավարժությունների են մասնակցում լեհական արեստավարժ զինվորականների հետ։ Շուրջ 2500 լեհ զին ծառայող կա Իրաքում եւ Աֆղանստանում։ Այս զինավարժություններին մասնակցողները մարտական առումով նվազ փորձառու չեն։ Լեհական բանակի կապիտան Մարսին Վիլգայի համաձայն գործողության կանոնները ամենուր նույնն են եւ հետեւաբար լեհ զինվորները գիտեն, թե ինչպես պետք է համագործակցեն եւ իրագործեն վերադասների հանձնարարությունները։ Լրատվամիջոցների ներկայացուցիչներին թույլ է տրվում նկարահանել զինավարժությունները, մինչ մտահոգությունները Լեհաստանում աճում են Արևան Ուկրաինայում տեղի ունեցող դեպքերի առնչությամբ։ Սվիդվինը Լեհաստանի այս շրջանում կարևոր քաղաք է։ Դպրոցական Պոլինա Կիլբոսկան անհանգիստ է, սակայն կարծում է, որ ամեն ինչ լավ կվերջանա։ Սվիդվինի բնակիչ Ստանիսլավ Պյոտրովիցը եւ նրա հասակակիցները ավելի երկար հուշեր ունեն եւ չեն կարծում, որ Ռուսաստանը պատերազմի է ձգտում, սակայն միևնույն ժամանակ դեմ չեն ամերիկացի զինվորների ներկայությանը Լեհաստանում։ Նրանք կարող են Լեհաստանում մնալ երկար ժամանակ, մինչև որ մենք համոզվենք, որ ամեն ինչ լավ է, ասում է Ստանիսլան Պյոտրովիցը։ Լեհաստանը ՆԱՏՕ-ի ուժերի 2 բրիգադների կամ 5000 զինվորի տեղակայում է առաջարկել։ Բրուքինգզի հաստատությունից Մայքլ Օհանլենի համաձայն, հավելյալ տեղակայումները չեն խորացնի ճգնաժամը։ Անհրաժեշտ է հստակ դարձնել, որ ՆԱՏՕ-ի ուժերի որևէ տեղակայում այս երկրներում պետք է լինի համեստ չափերով, ասում է նա։ Շատ լեհեր կարծում են, որ Իրաքի եւ Աֆղանստանի պատերազմը Ռում իրենց երկրի մասնակցությունից հետո Ամերիկան կարող է առնվազն այս տեղակայումը իրագործել Լեհաստանում։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։